Վրաստանը չի թողում, որ Հայաստանը ապրանք արտահանի Ռուսաստան։ Հիմա ստեղ ով է մեղավոր, երևի երկուսը, համատեղ ուժերով։ Մեկ էլ ենք բողոք, որ մեր բողոքը իրականություն դառնա, որ մեր ապրանքները որ դուրս գան դեպի Ռուսաստան։ Ինչ ապրանք եք արտահանում։ Գինի, կոնյակ, չեն թողում։ Արդեն քանի օր է։ Քանի օր, երևի մի շաբաթ։ Չեն թողում, երևի ավել։ Երևի մեծ վնաս է հասնում ձեզ դրանով։ Իհարկե, ամբողջ ժողովրդին վնաս հասնում է, ամբողջ ինչքան մարդիկ կանգնած են, ամբողջ հանրապետությանը, մի խոսքով։ Մեկ ինչի, երկուս ինչի։ Մեկ օր կանգնի, միլիոնավոր դոլարների վնաս է կրում։ Միլիոնավոր։ Հերիք չէ դի։ Մաքսատնից ինչ են ասել, պատճառը ո՞րն է, որ չեն թողնում անցնել։ Պատճառը հատ պատճառ կարաս բռնել։ Դե կա քաղաքական խաղեր կա, մեկը մեկի վրան քցելով ես կանեմ, բաց իմ անուն չլի։ Հիմա Վրաստան, Ռուսաստան Քաղաքական միտում եք տեսնում այստեղ։ Հա? Քաղաքական միտում եք տեսնում այստեղ։ Իմ համար բնականաբար, առանց դրան չի լինի։ Կա եթե ճնշում ազգի վրան, կա այդ ձևի տարբերակներ, օգտագործենք այդ ձև մեր նպատակներին հասնելու համար։ Հույս ունեք, որ ձեր ձայնը լսելի կդառնա այս։ Հիմա որ ես հույս ունեմ, բայց որքան կիրականանա, որքան չէ, ես չգիտեմ, բայց ամեն դեպքում ես հույս ունեմ։ Հույս ունեմ, բայց վերևից հույս չունեմ։ Այսինքն կա ռուսական գործոնը կա այստեղ, այնպես չի որ մենակ իրանք դրին փակին։ Մեր իշխանությունից եք փաստորեն դժգոհ։ Իշխանությունը ստեղ ոչ մի բանա չի կարանի, նա հակառակ իշխանության վրան իշխում, ճնշում գործադրում սրանով հանդերձ իշխանության վրան, որպես իրանց գործին հասնել համար։ Եթե ուրիշ լծակ չկա, ռազմական չեն կարա, այն էլ չեն կարա, այն էլ չեն կարա։ Մնում է էսի։ Ու մեկ էլ մեր ներքին ռուսական գործակալների շնորհիվ։